Վրաստանի Հանրապետությունից Հայաստան տեղափոխված Արկադը ընկերոջ միջոցով 2004 թվականին ծանոթացավ Սյուզաննա Մարտիրոսյանի հետ։ Մեկ շաբաթ շփմանը հաջորդեց նշան դրեքը, հետո հարսանիքը, իսկ մեղր ամսից 6 օր անց Արկադը թողեց կնոջը եւ մեր գործ առաջ գցիկ ես նորից գնացի։ Հետո երեխան ծնվեց, ես նորից վերադարձա։ Միակ աղջկա Անիի ծնվելուց հետո Սյուզաննայի առողջական վիճակը վատթարացավ։ Երիկամի փող պատվաստման համար դոնոր գտնելու ընտանիքի փորձերը հաջողվեցին, սակայն մայրն էր ուզում ներկայանալ որպես դոնոր եւ պատրաստվում էր հետազոտություններ տալ։ Լոռու մարզի Վանաձոր քաղաքում բնակվող 4 հոգանոց ընտանիքում Սյուզաննայի առողջական խնդիրները միակ հոգսը չեն։ 44-ամյա վարորդ Արկադը օր ու գիշեր մտածում է նյութական խնդիրներից ազատվելու մասին։ Երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում այսօր Արկադն է, ուսերին վերցրած հսկայական բեռով եւ կնոջը, ինչ որ կերպ օգնելու հույսով, թելից կախված կիսաբաց լուսամուտներից ներս։ Եկանք, ճիշտ ասած, մի քիչ չի հաշտվում, ստեի ապրելուն, դե մեգապոլիսը մենց քաղաքում էի ապրում, հա, ու որոշեցի գնամ Ռուսաստանի Դաշնությունում աշխատել, մի 15 տարվա ստաժ ունեմ, որ Մոսկվայում ես ռեմոնտի գործով եմ զբաղվում։ Բայց ամեն նոր տարի գալիս է իմ հարազատների, իմ ընտանիքի հետ նոր տարին անում, նորից վերադառնում Մոսկվա։ Հենց նոր տարուն եք որոշում կայացրել, որ ընտանիքի եւ հարազատների ցուցակը պիտի ավելանա, կողակցի։ Հա, ես արդեն 20 տարեկան չէի, 32 էի։ 33-ում ամուսնացա, բանը նշանվեցինք, դե տատիկ պապիկը, հայրս մայրս արդեն ուզում են, որ թոռ ունենան, ընտանիք կազմեմ, պայման դրեցին։ Մինչև չամուսնանաս, էլ ոչ միտեղ չես գնա։ Անգերս իրանց հարևանի աղջկանը ցույց տվեց, ճիշտ ասած, որ որպեսի ծնողներս էլ տենային, Վարշավիր էր սովորում։ Ասեցի, քեսա չերս ընկերոջս, ասեցի խաբար արի, որ մազերը պիտի կտրվի։ Եկավ, բայց ինքը չգիտի չի էլ ուզում, բայց իր մազերը պիտի կտրվի, հա, ոնց հասկացա։ Հա, բայց մայրս արդեն մազերը կտրել էր, Վարշավիրանոցում եղել էր, եկավ, երևի գլխի ընկավ, որ ձևական այդ սաղ պայմանը։ Ու սենց մի շապատ գնացի իրանց տուն, հանդիպեցի, զրուցեցի, բան, մի շապատ հետո նշան դրեքը եղավ, մի երկու շապատ հետո հարսանիքը, էլի նոր տարուն եկա, արդեն նորից մի հատ պայման, մինչև թորնիկի կոպիտ ասած ֆունդամենտը չեղնի, ոչ մի տեղ չես գնա։ Հետ էլ արագի մեջ հարցերը լուծենք։ Զանգի առաջի, հենց զանգը Ռուսաստանի Դաշնություն, ասի ամեն ինչ պատրաստ է, ես կարամ գամ։ Նորից կանչեցին, ես գնացի, վերադարձա այն պահին, որ երեխան արդեն ծնվել է։ Այսինքն ձեր պատմածով ամեն ինչ այդպես արագի մեջ է կարել, ու հետաքրքիր մի բան, արդյոք արագի մեջ նաև ձեր ամուսնությունը գրանցել եք, թե չէ։ Այո, եկեղեցով, ԶԱԿՍով, ամեն ինչով։ Այո, այսինքն հենց այդ ընթացքում է կարել մի անգամից։ Չէ, բայց օրինակ ես ուշադրություն կդարձնեի բոլորովին այլ բանի վրա, որովհետև դա թղթաբանություն էր եւ կարող էր լինել երկրորդական հերճակության համար, բայց այն, որ նրանք միշտ ունեցել են երկարատև բաժանում, չեն հասցրել անգամ այն ֆունդամենտները, որոնք, հա, հավանաբար հիմքը նկատի ունենք, որ գծվումը պետք է նաեւ ունենա այլ, ավելի հոգատար մի միանց հետ լինելու խնդիր։ Ես կներեք համաձայն եմ ձեզ հետ, դա երկրորդական չի։ Դա ընդհանրապես պետք է քաղաքականություն ձևավորվի, որ ցանկացած ամուսնություն նախ եւ առաջ պետք է օրենքով սահմանված կարգով գրանցվի, որպեսզի նաեւ ընտանիքը գտնվի պետության հոգացության տակ։ Պարոն Դավթյան, գուցե ասենք, որ դա է ամուսնությունը, մնացած բոլոր դեպքերում կոչվում է համատեղ կյանք։ Դուք արդեն դա ասեցիք, ես լիովին կիսում եմ ձեր կարծիքը։ 7 ամիս դուք փորձում էիք պահպանել հղիությունը եւ միայն կեսարյան հատմամբ երեխան ծնվեց 7-րդ ամսում։ Բայց խնդիրները շարունակեցին ձեր առողջականի հետ կապված, Սուզաննա, ինչ տեսակ էին դրանք եւ ինչպես էիք փորձում դրանց դիմացն առնել։ Երեխայի ծնվելուց հետո նորից ճնշումս կար, երիկամների հետ խնդիր ունեի, բուժվեցի, հետո կիսատ թողեցի, մի երկու տարի բուժվել եմ, կիսատ մնաց ու քրոնիկ դարավ։ Ինչի կիսատ թողեցիք, կար ինչ որ հանգարող անցնի, չգնացի էլ բժշկի։ Ինչի հարցը վերաբերում է։ Դեղերը ասեցին իրանք պետքա դու անթատ օգտագործես, խմես։ Ահա։ Հետո դե երիկամների խնդիրը որ կար, դարձավ քրոնիկ էլ էլ։ Սկզբ դուք չեք հետևել։ Հա, մի քիչ էս է չհետավ։ Սկզբից եմ հետևացել, հետո չեմ։ Դենց չգնացի։ Կան անհրաժեշտ դուր բուժումը չշարունակեցիք բարձր։ Հա, չեմ շարունակել։ Չեք հետևել բժիշկների խորհուրդը։ Նրանից հետո էլ մի երկու տարի անցավ, նորից էլի գնացի, արդեն դե ուշեր։
Հետո հա երիկամներս տենց քրոնիկ դարձավ, 3 տարի է դիալիզի եմ գնում։ Մեր հյուր եկած ժամանակ ձեզ Վանաձորում դուք ցույց էիք տալիս արդեն առօրյան, որը դարձել է սովորական վերջին 3 տարիների ընթացքում։ Ուղևորվում ենք Վանաձոր ընտանիքի տուն։ Ֆիստուլան սայա։ Երկրորդ անգամ են վիահատե, առաջի անգամ չստացվեց, երկրորդ անգամ վիահատեցին արտերիա, վեննա, ֆիստուլայով դիալիզ եմ ընդունում։ Ցավեր հիմնականում չեմ ունենում, նորմալ է դիալիզ ընդանում, 4 ժամ եմ այնտեղ պարկում։ Դերևորայքը տանն եմ խմում հիմնականը, գիշերները հիմնականը լավ չեմ քնում, բերեմ կենում։ Լավ չեմ էլ, իսկ ստարտխանոցեր ունենում, ճնշում ստեպարցրանում։ Թե չնեն ցերեկները ոչինչ էլի, կաղա պահտակ ասենք կոնսկանի քնեմ, ցերեկը լավ եմ եղնում։ Ես ցերեկով ընդհանրապես գործ չեմ անում, քնելուց դե աշխատում եմ տակը չգցեմ էլ, ֆիստուլան կարող է կանգնի, ասենք խանութ գնալուց ես ցերեկով եմ բարձրացնում։ Սուզանա, ձեր նման մարդկանց համար հատուկ պայմաններ են պետք նաև տանը։ Որոնք են դրանք, այսինքն հիմնականը ինչին է պետք հետևել, ինչպես ապրել, որ Թաքուն ջուր խմենք։ Ինչպես? Թաքուն ջուր խմենք։ Թաքուն ջուր խմել։ Այո, բայց ինձ սարքելու մահը։ Դե հեղուկ մեզ չի կարելի, բայց չեմ կարողանում զսպել հեղուկը։ Դժվար բան է։ Իսկ մի բաժակ ջուր ուզես, կարող ես ա խմի վրից, չդիմանա վերի, կես բաժակ դա քեզ։ Շատ բաներ արգելված, որ իրան չի կարելի։ Եկեք ուղևորվենք եւս մեկ անգամ Վանաձոր։ Սյուզաննան մեզ տանն էր պատմում կարելի եւ չի կարելի եւ ցանկալիի մասին։ Խոհանոցում ես մի կերպ եմ ճաշ պատրաստում, միակ գինն եմ էլի, ես օգնող չունեմ, ասենք հաճույքով եմ ամեն ինչ անում, բայց դժվարաշատ։ Հետո ուտելիքներն էլ ամեն ինչ չեմ կարողանում ուտել, կարտոֆիլ շատ եմ սիրում, բայց կալիում է, պետք է ջրի մեջ թողնես, հիմնականում դիալիզիս օրերն եմ էլի օգտագործում, ուտում, որ գնամ մաքրում եմ, ուտելը կարողանում եմ զսպել, հեղուկը չէ, շատ քաշը ավելանում, ասենք օրվա մեջ կոֆենա, հեղուկը շատ եմ էլի օգտագործում, սրտից նախուսք հեղնը, հիմնականում գնում եմ, քաշիս կեսը նորից տուն եմ բերում, դե շատ չեն դնում էլի, սիրտս ասենք չի դիմանամ, առաջ է ասենք էլի ամեն ինչ օգտագործել եմ, հետո զգացի, որ ասենք լավ չեմ զգում, ազոտս բարձրանում է, հետո քիչ-քիչ արդեն սահմանափակեցի, ասենք ուտելիքը, հիմնական դիալիզիս օրերն եմ ասենք ամեն ինչից, միրգը, միրգներ, մենակ խնձորակ արելի։ Եթե հանկարծիքի մի անգամ էլ չկարեմ դիալիզը, շատ վատ վիճակի մեջ գտնվում եմ, եւ ես գիտեմ այն, որ ինքը ներկայանում է շատ հաճախակի վատ վիճակով, բարձր ճնշումով, շատ թուլությամբ, հեմոդիալիզի սեանսերի ընթացքում անընդհատ լրացուցիչ օգնություններ են կանում իրեն, անկամ հարսանում ու ճնշումը։ Ես գիտեմ, որ մայրն էր ուզում ներկայանալ որպես դոնոր եւ պատրաստվում էր հետազոտություններ տալ, այնտեղ պետք է համատեղելիությունը որոշվեր, այդ բոլորը արվում է հարավքի բժշկական կենտրոնում։ Դեռ խոսնած ինչ կան գիտեմ, դեռ չի սկսվել եւ իր վիճակն էլ թույլ չէր տալիս, որ անընդհատ գնալ իր անկար։ Մենք լսում ենք բժշկուց, որ ձեր մայրը համաձայն է դառնալու դոնորը, բայց հետազոտություն դուք դեռ չեք անցել, այսինքն պարզ չի նա համատեղելի է ձեզ հետ, թե ոչ, կարող է համատեղելին չհասրին կանենք, ավելի ճիշտ ֆինանսականից արդեն կախված եղավ, բայց մի քանի փոքր վիրահատություն արելա, ոնց որ պրոֆեսորը մեզ ասա, որ դոնորը պիտի կոպիտ ասած լիարժեք առողջ եղնի, որ կարենա հանդիսանա որպես դոնոր, մի երկու վիրահատություն բան արա, բայց այդ համատեղությունը արդեն չհասրին կես ֆինանսական հարցերից, բայց իրազացելով հետազոտություն, հետազոտություն հիմնական արելա, մնում էր այդ մենակ համատեղության որոշումը, բայց ասավ 90%-ով, որ մայրինը ամսազում է ինքը կարա հանդիսանա որպես դոնոր։ Քանի տարեկան է ձեր մայրիկը, Սյուզան։ 55։ Մայրիկը գտնում է Սպայն Ռուսաստանի Դաշնությունում, մեր լրագրողը խոսել է նաև մայրիկի հետ, եկեք լսենք նաև հենց նրան, Տիկին Անայիտը Կիրակոսյան մեր եթերում է։ Ես ասմատից պես պատրաստեմ, որ ես իմ երեխին օգնեմ, կանով եմ ուզում հանդիսանա, որ իմ երեխին այդ վիճակի ես կայնամ հանեմ, բայց լդեր մեկ մեր համատեղելությունը չեմ տվի ես գումարի պատճառով, որ դե վահագին
անալիզները թանգեն, բայց հավանականությունը հնարավոր է։ Նրանից հետո գումարս հատավ, վերջացավ, հետո 8 ամիս ես մնաց երեխի մոտ, նրանց հետո օպերացիա տարանանից հետո նորից էլի վիրահատվել եմ, որպեսի ինչ-որ բարդություններ բան չունենամ, ես պետք է ամեն ինչ լավ լինի, չէ՞, մոտ, որպես ես կարողանամ դոնոր հանդիսանալ։ Հիմա դե գումարի պատճառով մենք չենք կարող ֆունդանանենք, որովհետև մեր վիճակները շատ վատ։ Հերվից գիտեն, որ Ռուսաստանում մենք ամեն ինչ կարող անենք, բայց իրոք յոգի վիճակի չեն, այդ գումարի պատճառով ես ոչման չեմ կարող որի մեր երեխին բանով օգնել։ Ավելի լավ է գումարը, ասենց մեծ գումարը լինի, որ ես կամ համատեղելություն էլ տամ, այն էլ արվի պարզնի, հասկանեք, որ վերջացնենք էլի, երեխեն մեղ կա, դե շատ ատանջում, երեխեն շատ ատանջում։ Իմ համար մարդասիրության գագաթնակետն է իրականում դոնոր լինելը, և հենց այստեղ է իմ մոտ նաև առաջ գալի այն հանգամանքը, որ բազմաթիվ զարգացած երկրներում միջադեպերի արդյունքում վրահասած մահը հնարավորություն է տալիս մեկ այլ մարդու ապրելու, մենք դեռ չունենք այդ մշակույթը և նման տեսակ օրինակ, ինչը ևս օգնելու է մեզ որպես հասարակություն, հա, քայլ առաջ անելու։ Եվ ես հուսով եմ ամենայն դեպս, որ առողջապահության նախարարություն, թե իրավական որևէ խոչընդոտ չկա, նաև եթե կա դրա կարգավորումը լինի, որ մարդիկ ստորագրեն համաձայնագիր, ըստ որի եթե միջադեպ լինի մահը վրա հասնելու դեպքում, նրանք կարող են մեկ այլ մարդու կյանք նվիրել, դա դառնա մշակույթի մի մաս մեր ապրելակերպի։ Իրավական առումով դրա արգելքը չկա, իսկապես ոնց ասացի, ուղղակի մեր մոտ նման մշակույթ չկա ձևավորված։ Որքան գումար արժի այս գործընթացը փող պատվաստում։ Խոսքը 2 միլիոն 500 դրամը մենակ տրանսպլանտացիայի վճարման գիննա։ Ես այդ ինֆորմացիային չեմ տիրապետում, բայց ինքը շատ հավաստի տվյալներ է ասում, եղել է գլխավոր նյուֆրոլոգի մոտ Հայաստանի։ Ես կարծում եմ, որ մի մասն էլ դա պետությունն է վճարում, որտեղ դա համավճար պետք է լինի, որ հա։ Եվ ասեմ, որ Հայաստանում շատ է այդ դեպքերը, երբ որ հարազատը իր օրգանը, զույգ օրգանից մեկը տալիս է, շատ են տենց դեպքեր, մայրը աղջկան, աղջիկը մորը, քույրը եղբորը եւ այլ, որովհետեւ մենք ի վիճակի չենք այդ օրգանը գնելու, դա բավականին Հայաստանի համար շատ մեծ գումարներ է։ 2 միլիոն ու կեսը տալիս առողջապահության նախարարությունը, 2 միլիոն ու կեսը Արաբկիր կենտրոնի իրանց հովանավորները, կենտրոնի 2 միլիոն ու կեսը արդեն մնում է ոնց որ արդեն վիրատվողի, այսինքն ընդհանուր ծախսի 1/3-ն եք դուք պարտավորվել 1/3-ը 3 մասնակիցած, հա, առողջապահության նախարարություն հենց կենտրոնը, մեկ էլ մնացածն էլ մենք։ Զարմանալի է նա, որ դուք ձեր սոքանչը ասեց, որ դեռ մինչև վիրահատությունը այդ օրգանների համատեղելիության ինչ որ հետազոտությունները նույնպես շատ թանկ արժեն։ Այդ դա ինձ շատ զարմացրեց, այսինքն հիմա պետք է գումար ծախսել, տեսնել համատեղելի է թե ոչ, եւ եթե ոչ ձեր դեպքում, այլ ուրիշի դեպքում մարդը կարող է գումար ծախսի եւ համատեղելի չլինի։ Տիկին, այստեղ նկատի ուներ Տիկին Անայտը, որ գումարներն արդեն ծախսվել են, այն հետազոտությունների անհրաժեշտ, որ պետք են եղել դրանց համար, եւ այսօր վերջին փուլն է մնացել միայն, որը իմ տեղեկություններով մոտ 50,000 դրամի պատմություն է։ Ուշի բացակ, ինչքան հիվանդեր բանավեցիք, բժիշկներին տանում էինք, տեղեր էին դուրս գրում 7 հատի, 5 հատով, մի քանի ամիս խմեց, հետո էլ գնացինք, ասի թե չեք իմանամ, գոնե ուրիշի, ղրգեցին Երևան, մի քանի անգամ գնացինք Երևան, ընդեղ էլ դեղեր դուրս գրեցին, բանարեցին, հետո վերջին իմացանք, որ ես երիկամների հարցն է, ճնշումը, բանը շատ էր, իրան բաբերեց բնբա, ներնեմ իրա ջարնիտ, իր մարը ոչ թե հարցը, այ աղջիկ, պետք է լելու ճաշել է մեփե, փլավա, ինչով կարեցել է, որ ինքը ի վիճակի չլի, գնացել է, պատրաստել եմ, որ գասով աշ չմնա, ծանր գործ է, բանը ես չեմ թողում, որ ինքն անի, ես եմ անում, չի թողում, բայց ես անում եմ, մանավանդ նոր տարվա մոդելքին ամեն ինչը ես օգնում եմ անում եմ, ջոլը են գնում, բայց որ գործը լի աշխատեմ, ճիշտ է 68 տարեկան եմ, բայց հլա վիճակ եմ, որ աշխատեմ, ինձ համ լավ կզգամ, համ առողջ կլեմ, համ շաքարս շատ չի բարձանա, բայց այն նստած ինչ անեմ, որ գործ չկա։ Միշտ ուզում եմ ծափահարել նման մարդկանց,
որոնք հասկանում են, որ իրենք են լավագույնը, շտկողը, ուղողը իրենց կողքի, կողքինի կյանքը մի քիչ թեթևացնելու համար։ Տիկինզինա, արդյունքները ոնց որ ձեր դեպքում այսօր անպակաս էին։ Պարզապես շատ հուզիչ էր, ոնց էր պապիկի թևի տակ մտել ու մի քիչ տխրություն տեսա։ Անիեր, չէ՞ ձեր անուն աղջիկ։ Դուք ունեք մեկ հզոր արգումենտ, որով կարող եք մայրիկին նույնպես օգնել։ Դա ձեր հավատն է։ Ոչ մի վարկյան նույնիսկ չմտածեք, որ մայրիկը երկար ժամանակ հիվանդ է մնալու։ Շատ արագ ապաքինվելու է, վիրահատվելու է եւ ունենալու է 100% առողջություն։ Գոնե դուք այդպես մտածեք։ Այն, որ դուք կհավատաք եւ այլ բան չեք պատկերացնի, դա գործի մեծ մասն է։ Տեսանյութում մենք տեսանք, որ ինչպես եք դուք գումար աշխատում, դա կարծես տաքսու վարորդ լինելն է։ Եվ պարտքերն էլ առողջական այդ ծախսերը կազմակերպելու համար արդեն կուտակվել են այն աստիճան, որ տունը նույնիսկ գրավադրված է ձեր եւ վտանգ կա տնից է զրկվելու։ Տաքսու վարորդ եմ իմ անձնական մեքենայով։ Ձեր ընտանիքի այս լուսավորությունը մեկիտ, հումորը մյուսիտ, խոհեմությունը, իսկ աղջկա դեպքում արդեն ապագայի համար վստահությունը մեզ համար էլ է շատ մեծ բան, որովհետև դուք կարծես այն պարարտ հողը լինեք, որ գուցե բարերարներն էլ մանեն գալիս, որտեղ սերմ կարելի է դնել։ Ես հուսով եմ, որ այսօրվա թողարկմանը մարդիկ կարձագանք են հասկանալով, որ սա կյանքի ու մահվան հարց է բարի ամենաուղիղ իմաստով։ Եթե դուք անգամ 1 դրամով կարող եք օգտակար լինել այս ընտանիքին, խնդրում եմ, մի թողեք դա վաղվա, արեք հենց հիմա։ Այսօր այսքանը, օգտվեք այն կոորդինատներից, որոնք դուք տեսնում եք էկրանի ներքևի հատվածում։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։